Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայություններ, այսօր խոսելու ենք նյարդաբանի կաբինետի մասին և միանգամից տեղեկացնենք, որ սա այն կաբինետներից է, որտեղ նյարդաբանի ծառայություններ է մատուցվում Երևանի Նորմետից Վանաձոր ժամանող լավագույն մասնագետի կողմից։ Ընդունելության օրը յուրաքանչյուր շաբաթօր նյարդաբանի մոտ այցելելու համար ցանկալի է նախապես հերթագրվել զանգահարելով կամ այցելելով Նորմետ։ Նյարդաբան Ժորես Հարությունյանն ասում է, որ ինչպես Նորմետի մնացած կաբինետները, այնպես էլ նյարդաբանի կաբինետը հագեցած է անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, որը ևս օգնում է որակյալ ծառայություններ մատուցել։ Բավականին լավ հագեցված, շատ լավ, վերջին խոսքով գործիքային, ապարատուրային, լաբորատոր տվյալները հագեցված և այստեղ Երևանում կարելի ասել համավարժեք ձևով օգտագործվում են։ Սպասարկում ենք բոլոր տարիքի քաղաքացիներին նևրոլոգիական ծառայության, երեխայից սկսած, նույնիսկ ամենափոքրիկներից մինչև այն մարդիկ, որոնք կարող են հաճախել։ Հարցին, թե ինչ գանգատների դեպքում պետք է այցելել նյարդաբանին, բժիշկը պատասխանում է, որ դրանք բազմաթիվ են։ Այնուամենայնիվ նյարդաբան Ժորես Հարությունյանն առանձնացնում է գլխավորները. Գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց, փսխումներ, գիտակցության կորուստի նոպաններ, ցավեր ողնաշարի տարբեր հատվածներում, ցավեր ծայրանդամներում, յուրաքանչյուր գանգատը ունի իրեն համապատասխան ենթադրյալ շրջանը, որի արդյունքում մենք հետազոտում ենք և լաբորատոր տվյալով, մենք այստեղ ունենք շատ լավ ռինգեն հետազոտության ծառայություն։ Այսպիսով առողջապահական ևս մեկ ծառայություն, որից օգտվելու համար հիվանդները շատ հաճախ գումարներ են ծախսում և հասնում մայրաքաղաք, այնինչ մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում, կարելի է այսպես ասած բժշկին հյուրընկալել, ոչ թե հասնել մայրաքաղաք։ Բժիշկը վստահեցնում է, որ մինչ օրս ոչ մի այցելու չի հեռացել առանց իր ունեցած խնդրի մասին հստակ պատկերացում կազմելու կամ լուծման ուղիներ իմանալու։ Առաջարկվում է ինչպես ճշգրիտ ախտորոշում, այնպես էլ բուժում։ Հայաստանի պայմաններում ունենք բոլոր հնարավոր դեղորայքային բուժման և գործիքային բուժման բոլոր մեթոդները, առաջարկում ենք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։